երեք Նիկոլ Փաշինյանը կես ավելի ելույթ ունեցավ, բայց այդպես էլ հստակ չհերթվեց, թե քննարկման առարկա են արդյոք գյուղերի վերադարձի կամ փոխանակման։ Ինչպես չհերթվեց։ Երեք ընդդիմությունը տարածել է քննարկվող փաստաթղթի ամբողջական տարբերակը, որը ես հաստատում եմ, որ հենց այդ տարբերակն է եւ հաստատվել է երեք նաեւ վարչապետի կողմից եւ նաեւ հաստատվել է, որ դրան ոչ մի կից փաստաթուղթ չկա, ոչ մի գաղտնի կետ չկա եւ կարծում եմ բոլորը տեսել եք այդ աշխատանքային տարբերակը, որի մեջ ոչ մի խոսք չկա որևէ տարածքի զիջման վերաբերյալ եւ նաեւ ուզում եմ եւս մեկ անգամ կրկնել, որպեսզի հստակ լինի, հայկական կողմը ասել է, որ այս փաստաթղթի քննարկումը կարող է տեղի ունենալ միայն ադրբեջանական զորամիավորումների ելման դիրքեր վերադառնալու դեպքում։ Գյուղերի վերադարձի կամ փոխանակման մասին Միքայել Մինասյանը գրառել էր այն համատեքստում, որ դա բանավոր պայմանավորվածություն է։ Սուտ էր գրել։ Նման ոչ մի բանավոր քննարկման առարկա չի եղել։ Ուղղակի նախկինում այդպիսի նախադեպ ունեցել ենք, որ Շուրնուխի մասով օրինակ վարչապետն ասել էր, որ բանավոր պայմանավորվածություններ եւ այս անգամ չէր ասել։ Եք վարչապետի հետ, որ չկա նման ոչ մի բանավոր։ Այսինքն հողերի հանձնման մասին խոսք չկա։ Սիրելի լրագրողներ, կարող եք 10 տարբեր ձևի հարցնել, կա թե չկա, ես 10 անգամ ասել եմ չկա։ Պարոն Ռուբինյան, Ես ձեզ ուղիղ ասում եմ։ Պարոն Ռուբինյան, եւ փաստաթղթի հետ կապված հայկական կողմը փաստորեն կոնկրետ հայտարարում է, որ այն կքննարկվի այն դեպքում, երբ ադրբեջանական զորքերը դուրս գան Հայաստանի սահմաններից։ Ինչ որ նախնական քննարկում, պայմանավորվածություն, որովհետեւ վերջին բանակցություններին չներկայացան։ Կա երբ է դա տեղի ունենալու։ Տեսեք, ժամանակագրությունը, դեպքերի ժամանակագրությունը հետեւյալն է։ Եվ ինչ որ ես կնկարագրեմ, որոշ դեպքեր տեղի են ունեցել զուգահեռաբար։ Մայիսի 12-ին ադրբեջանական զորամիավորումները ներս են մտել ՀՀ միջազգայինորեն ճանաչված սահմաններից, որից հետո մենք մեր հստակ դիրքորոշումն ենք հայտնել առ այն, որ նրանք պիտի վերադառնան իրենց ելման դիրքեր առանց նախապայմանների։ Եվ տեղի է ունեցել գործընթաց, գիտեք, մենք գործարկել ենք բոլոր մեխանիզմները, որոնք Հայաստանին հասու են, այդ թվում ՀԱՊԿ շրջանակներում, այդ թվում հայ-ռուսական երկկողմ պայմանագրի շրջանակներում, այդ թվում այլ գործընկերների հետ, այդ թվում միջազգային տարատեսակ հարթակներում ճնշում մեծացնելով։ Եվ այդ ընթացքում նաև առաջարկ է ստացվել Ռուսաստանի Դաշնությունից ստեղծել եռակողմ հանձնաժողով դելիմիտացիայի եւ դեմարկացիայի վերաբերյալ եւ ուշադրություն։ Ոչ թե անել դեմարկացիա եւ դելիմիտացիա հիմա կամ վաղը կամ մեկ ամսից, այլ ստեղծել նման հանձնաժողով։ Ուզում եմ նաեւ հիշեցնել, որ օրինակ Հայաստանի եւ Վրաստանի միջեւ կա այդպիսի երկկողմ հանձնաժողով, որը 20 տարուց ավել գործում է։ Սահմանի մի մասը դեմարկացված է, մի մասը դեմարկացված չէ։ Եվ մենք ի պատասխան այս առաջարկի կրկին մեր հստակ դիրքորոշումն ենք արտահայտել առ այն, որ սա տեղի կարող է ունենալ միայն ադրբեջանական զորամիավորումների Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից դուրս գալու եւ ելման դիրքեր վերադառնալու դեպքում։ Հայաստանի դիրքորոշումը կներես դեմարկացիա դելիմիտացիայի հետ կապված, ինչպիսին է օրինակ Ադրբեջանի սահմանները ընդունելիս Հադրութի, Շուշի եւ մյուս տարածքների հարցը ինչպես է Ես այստեղ ուզում եմ շատ կարևոր հարց եք տալիս հստակեցնել, եթե այս փաստաթուղթը ստորագրվի եւ նման հանձնաժողով ստեղծվի, իսկ կրկնում եմ դա կարող է տեղի ունենալ միայն հայկական կողմի պայմանի իրագործման դեպքում, խոսքը լինելու է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի սահմանների դեմարկացիայի եւ դելիմիտացիայի մասին եւ ոչ Ադրբեջանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության սահմանների դեմարկացիա եւ դելիմիտացիայի մասին։ Այսինքն այս գործընթացը կամ այս հանձնաժողովը որևէ կապ չի ունենալու Արցախի սահմանների եւ կարգավիճակի հետ։ Բայց Ադրբեջանը իր տարածքային ամբողջականության մեջ է դիտարկում այդ եւ Հադրութը եւ Շուշին, եթե նման Ադրբեջանը դիտարկում է այդպես, մենք ունենք մեր դիրքորոշումը եւ կրկնում եմ, այս գործընթացը, այսինքն այս առաջարկը որևէ կապ չունի Արցախի սահմանների կամ Արցախի կարգավիճակի հետ։
Պարոն Ռուբինյան, մի քիչ որպեսզի ավելի հստակ լինի, այսինքն երբ խոսվում է դեմարկացիայի եւ դեմիլիտացիայի մասին եւ Ադրբեջանի նախագահը ասում է Հայաստանը պետք է ճանաչի Ադրբեջանի ամբողջականությունը, այդ թվում Ղարաբաղը։ Այսինքն մենք սահմանների ճշգրտումը Ես ո՞նց հենց է նոր եմ տեսել այդ հայտարարությունը, այդպես չի կարող լինել։ Արցախյան հակամարտությունը լուծված չէ։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը խաղաղության պայմանագիր չի եղել։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ որևէ հղում չի եղել Արցախի այս կամ այն կարգավիճակին։ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ բոլոր երկրները ֆիքսել են իրենց դիրքորոշումն այն, որ Արցախի կարգավիճակի որոշման հարցը մնում է բաց եւ հետեւաբար իր հայտարարածը տեղի չի կարող ունենալ։ Կարող է ունենալ եւ պետք է տեղի ունենա հետեւյալը. ադրբեջանական զորամիավորումները պետք է լքեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան եւ միջազգայինորեն ճանաչված սահմանները եւ միջազգային մեր գործընկերների դիրքորոշումը եւս այս առումով նույնական է մեր դիրքորոշմանը եւ աներկբա է։ Պարոն ինչպես կմեկնաբանեք, երեք Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ մենք ունենք սովետական Ադրբեջանին պատկանող տարածքներ, որոնք այս պահին գտնվում են մեր զինված ուժերի վերահսկողության տակ եւ հակառակը։ Այսինքն դեմարկացիայի եւ դելիմիտացիայի արդյունքում հնարավոր է այս առումով ինչ-որ փոփոխություններ լինեն։ Դելիմիտացիան եւ դեմարկացիան պետությունների միջև սահմանների ճշգրտումներն են։ Հնարավոր են տարբեր իրավիճակներ, բայց կրկնում եմ դելիմիտացիան եւ դեմարկացիան շատ երկար գործընթացներ են, ընդ որում առաջարկվող նախագծով, որը տարածվել է համացանցում, եթե ուշադրություն եք դարձրել, վերջին կետով ֆիքսում են կողմերը, որ այս գործընթացը պետք է տեղի ունենա բացառապես դիվանագիտական քաղաքական ճանապարհով։ Նիկոլ Փաշինյանը հարցնենք, հնարավոր է որոշ գյուղեր անցնել իրենց վերահսկողության տակ եւ հակառակը լինի ինչ-որ փոփոխություններ։ Ընդհանրապես գաղտնիք չէ ոչ ոքի համար, որ խորհրդային ժամանակներում խորհրդային Հայաստանը ունեցել է անկլավ Ադրբեջանի կողմից շրջապատված եւ հակառակը։ Այս հարցերը կարող են դառնալ քննարկման թեմա, հետագայում այդ դելիմիտացիայի շրջանակներում կարող են չդառնալ, կարող են ստանալ այս լուծումը կամ այն լուծումը, բայց այստեղ ինչն է կարևոր տարբերակել։ Պետք չի ստանալ տպավորություն, որ եթե կրկնում եմ մեր պայմանները բավարարվեն եւ այդ հանձնաժողովը ստեղծվի, դա նշանակելու է, որ տեղի ունեցավ դելիմիտացիա եւ դեմարկացիա։ Ոչ, դա ընդհանրապես նշանակելու է, որ տեղի ունեցավ հանձնաժողովի ստեղծում եւ վերջ։ Օրինակ Հայաստանը եւ Վրաստանը տարբեր հատվածներում իրենց սահմանը չեն դեմարկացրել։ 20 քանի տարի չեն դեմարկացրել։ Եվ այս գործընթացը շարունակվում է։ Այսինքն դուք չեք բացառում, որ ինչ-որ խորհրդային շրջանում ամենասկզբում 20-ականներին անկլավներ չեն եղել եւ դրանք առաջացել են մեր սահմանները այսպես կծմծելու արդյունքում։ Արցախը նույնպես խորհրդային տարիներից առաջ Ադրբեջանի կազմում չէր եւ խորհրդային տարիներին հայտնվեց Ադրբեջանի կազմում։ Ուզում եմ ասել, որ ասում եք խորհրդային ժամանակում այսպես անկլավներ են եղել, որպես ելք որ թիվն է ընդունվում։ Այս ամենը հենց այդ հանձնաժողովի քննարկման թեմա է ենթադրաբար, եթե նման հանձնաժողով ստեղծվի, իսկ հանձնաժողովը կարող է ստեղծվել, եթե հայկական կողմի պայմանը առ այն, որ ադրբեջանական զորամիավորումները անհապաղ եւ առանց նախապայմանների լքեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը, կատարվի։ Այսինքն չեք բացառում, որ ինչ-որ միջոցով օրինակ Արցվաշենը կարող է փոխանակվել Տիգրանաշենի եւ Տավուշի մարզային գյուղերի հետ, որոնք խորհրդային տարիներին ադրբեջանական անկլավ են եղել։ Ես ասում եմ, որ նման դեպքերում կարող են լինել տարբեր իրավիճակներ։ Եվ ես կարող եմ ձեզ վստահեցնել, որ Հայաստանի Հանրապետության տարածքից այս ենթադրվող ստորագրելիք հաստատող որևէ տարածք չի զիջվել։ Բայց բանավոր ինչ-որ քննարկումներ չեն եղել։ Դուք ինձ հարցնում եք արդեն երևի 4-րդ անգամ ասում եմ բանավոր որևէ քննարկում, որևէ տարածքի հանձնման կամ փոխանակման վերաբերյալ չի եղել։ Իսկ ժամկետներ կան հնարավոր երբ պետք է փաստաթուղթը ստորագրվի։ Դա կախված է մեր պայմանի ընդունումից կամ չընդունումից։ Իսկ դրա հետ կապված անդադ դա է շեշտվում, որ Հայաստանի նախապայմանը սա է։ Ադրբեջանական կողմի դիրքորոշումը ինչպիսին է, այսինքն իրենք
ինչ որ պայմաններ էլ իրենք ունեն, չունեն, Ինչու եթե դուք փաստաթուղթ չեն կա ի բերում, վերջո չեն դա ասում։ համաձայնեցված է կոնկրետ թե համաձայնեցված չի։ Ես ինչ կարծում եմ այնքան կարևոր չէ թե ադրբեջանական կողմը ինչ է ասում, որքան կարևոր է թե ադրբեջանական կողմը ինչ է անում։ Փաստը հետևյալն է, ադրբեջանական կողմը այս պայդրությամբ դուրս չի եկել, այս առումով իրավիճակը Սյունիքում եւ Գեղարքունիքում անփոփոխ է, եթե անփոփոխ է նշանակում է շարունակում է մեզ համար մնալ անընդունելի եւ մենք շարունակելու ենք բոլոր մեզ հասում մեխանիզմների գործարկումը եւ միջազգային ճնշման մեծացումը։ Ադրբեջանական զորամիավորները պիտի լքեն Հայաստանի Բայց իրենք Հանրապետության ինչի չեն ասում, ինչու չեն ուզում լքել։ Պահանջը 250 հոգուց ասենք իրենք դառնում են 500-600 հոգի։ Քանի մենք պարզապես դիտարկում ենք ձեր այդ պահանջի բարձրաձայնումը, այդպիսի բաներ են տեղի ունենում։ Այն մասին ես չեմ տիրապետում, գուցե համապատասխան գերատեսչության դիմեք, ես ֆիքսում եմ փաստը, այո, ադրբեջանական զորամիավորները այս պահի դրությամբ դուրս չեն եկել եւ սա մեզ համար անընդունելի է եւ շարունակելու ենք գործարկել մեզ հասու բոլոր մեխանիզմները հապկ շրջանակում եւ հայ-ռուսական Եվ երկկողմ իրենց պայմանը շրջանակում։ որն է, ինչը դուրս չեն գալիս, ինչն են ներկայացնում Ի սկզբանե իրենք տարբեր բաներ են ասում, որքան որ ես եմ տեղյակ, գիտեք, սկիզբը ինչպես է եղել, եկել են ինչ որ տարօրինակ եւ անհայտ քարտեզով ասել են մենք այստեղ պիտի լինենք եւ հետո ընթացել են բանակցություններ, հետո մի քանի անգամ միջնորդներին ասել են որ իրենք դուրս կգան, հետո դուրս չեն եկել եւ այսպես շարունակ։ Բայց ինչ են ուզում դուրս գալու համար։ Որն է նրանց պահանջը, ինչ է բանակցվում։ Կամ գուցե չեն էլ Իրենց ուզում, չենք ասում դուք ինչ եք ուզում։ Մեր դիրքորոշումը հստակ են, իրենք պիտի դուրս գան, Բայց վերջ։ իրանք դուրս չեն գալիս ու ինչ որ մի պահանջ չէ պետք է ասեն, որի շուրջ բանակցություններ Որքանով որ ես եմ տեղյակ, ոչ։ Պարոն Ռուբինյան, իսկ հապկի հետ արտգործնախարարը հայտարարեց, երևի տեղյակ եք, որ փաստաթղթին ինքը ծանոթ չի եղել, այսօր էլ մամուլում շրջանառվում է, որ արտգործնախարարը հրաժարական է ներկայացնելու։ Դուք ինչ գիտեք այս մասով։ Մամուլում դեռ 3 էր շրջանառվում, որ արտգործնախարարը հրաժարական է ներկայացրել կամ ներկայացրելու 3 խոսել եմ արտգործնախարարի հետ, այդպիսի բան չկա եւ դա սուտ է։ Փոխարտգործնախարարը կարող է տեղյակ չլինել այս կամ այն բանից, այն պարզ պատճառով, որ փոխարտգործնախարարները մի քանիսն են, որոնք ունեն իրենց ոլորտը, հա, որը կուրացիա են անում եւ շատ նորմալ է որ մի փոխնախարարը կարող է ամեն ինչից տեղյակ չլինել մյուս փոխնախարարի կուրացիայի ոլորտից արտգործնախարարության այն բոլոր պաշտոնյաները որոնք պետք է տեղյակ լինեն գործընթացից տեղյակ են Տեղյակ եք եղել, երեք Անդրանիկ Քոչարյանը ասաց փաստաթղթի մասին ոչինչ չգիտի։ ես 3 տեսել եմ փաստաթուղթը Չէ, մինչ այդ պահը դուք տեղյակ եք, ինչ էր Մինչ այդ պահը ես իմացել եմ Իդեպ դուք նույնպես իմացել եք, որովհետև անվտանգության խորհրդի քարտուղարը մինչ նույնիսկ այդ արտահոսքը հրապարակավ հարցազրույցում ասել էր հետևյալը, որ ռուսական կողմից ստացվել է առաջարկ ստեղծել դեմարկացիայի հանձնաժողով եւ դելիմիտացիայի եւ մենք մեր դիրքորոշումն այն է, որ մենք դեմ չենք դրան, բայց նախ պիտի ադրբեջանական զորամիավորումները լքեն Հայաստանի Հանրապետության տարածքը եւ խնդրում եմ վերջին հարցը։ Եվ նորմալ է, որ ձեր կառավարության արտգործնախարարությունը վախենում է Միքայել Մինասյանից, ինչպես երեք Նիկոլ Փաշինյանը հայտարարեց։ Ասեց լսեցին ԱԳՆ-ում լսել են Միքայել Մինասյան ազգանունը, Միշիկ լսել Այդպիսի բան վարչապետը չի ասել։ Վարչապետը չի ասել։ Ես խնդրում եմ հարց տալիս կամ ուղիղ ցիտեք, կամ խնդրում եմ մի խեղաթյուրեք։ Վարչապետը չի ասել, որ ԱԳՆ-ում լսել են Միքայել Մինասյանի անունը եւ վախեցել։ Եվ ինչ է ասել։ Նա չի ասել դա ԱԳՆ-ի վերաբերյալ, Դա ասել է ԱԳՆ-ի մասին խոսելուց հետո։ Ասել է ԱԳՆ-ում լսել են եւ վախեցել են։ Նա ասում է, որ չի հասկանում ինչի է ԱԳՆ-ից նման բան ասել, Այդպիսի բան չի ասել։ Պարոն Ռուբինյան, մի հարց էլ հապկի հետ կապված եւ Ռուսաստանի, տեսեք, անցավ ավելի քան մի շաբաթ դուք խոսեցիք այդ իրենց դիմելու եւ այլն հետ կապված, հապկից փաստորեն արձագանք ըստ էության մենք ճունենք գործողության տեսքով։ Դուք ինչպես եք գնահատում հապկի պահվածքը, եթե այսպես ձևակերպեմ, եւ Ռուսաստանը փաստորեն երկրորդ հարցն է, պարոն Ռուբինյան, Ռուսաստանն էլ փաստորեն մենք դիմեցինք նաեւ երկկողմ պայմանագրով եւ ի պատասխան դրա հայտարարվեց այն մասին, ինչ որ մենք տեղյակ ենք ու քննարկում ենք, հանձնաժողով ստեղծել եւ այլն։ Սա էր մեր ակնկալիքը Ռուսաստանից եւ հապկից։ Ես կարող եմ ասել հետեւյալը, որ կան մեխանիզմներ այդ մեխանիզմները գործարկված են եւ սրանք գործընթացներ են այո այդ գործընթացները տեղի չեն ունենում այն արագությամբ
որ մենք կուզեինք տեսնել, բայց Հայաստանը փոխկապակցված է միջազգային եւ դաշնակցային պարտավորություններով եւ մենք այո ակնկալում ենք, որ մեր դաշնակիցները աջակցելու են մեզ, բայց կրկնում եմ, կա գործընթաց, այսինքն գործընթացը մեկնարկած է։ Շնորհակալություն։ Այսինքն Անդրանիկ Քոչարյանը ինքն էլ պիտի իմանար, որ ինչ որ փաստաթուղթ կա։ Երեք ինքն ասում էր, որ տեղյակ չի եղել։ Դուք ասում եք, որ տեղյակ եք եղել այնքանով, որքանով եւ մենք ինքներս էլ դրան տեղյակ ենք եղել։ Այսինքն ինքը չէ, երբ մենք փաստաթղթի մասին երեք հարցրեցինք, Անդրանիկ Քոչարյան, երկու, ձեռքս միկրոֆոնը։ Հարցը ո՞րն է։ Ահա, ես հարցնում եմ, ասում եք, որ մենք ինքներս տեղյակ ենք եղել։ Այնքանով, որքանով որ անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարություն է արել եւ դա բոլորին հասանելի է եղել։ Մենք երեք հարցնում ենք Անդրանիկ Քոչարյանին եւ ինքն ասում է, որ այսպես ես տեղյակ չեմ եղել։ Այսինքն ինքն էլ պիտի տեղյակ լիներ եւ ինքը նման պատասխան չպիտի տար մեզ։ Չեմ հասկանում ինչ եք ասում։ Ինձ հարցրեցիք, արդյոք տեղյակ եղել եմ, թե չէ, ես դες պատասխանեցի։ Անդրանիկ Քոչարյանը եթե ասել է տեղյակ չի եղել, ուրեմն տեղյակ չի եղել։ Այսինքն դա նորմալ է, երբ Պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի ղեկավարը նման անտեղյակություն է ցուցաբերում եւ այդ մասին ասում է։ Նման կամ ոչ նման անտեղյակության մասին է խոսքը։ Կրկնում եմ, 3 նույնիսկ արտահոսքից առաջ անվտանգության խորհրդի քարտուղարը հրապարակավ իլուր աշխարհի հայտնել է հետեւյալ տեղեկությունը, որ ռուսական կողմը առաջարկել է ստեղծել դեմարկացիա եւ դելիմիտացիա եռակողմ հանձնաժողով, որից հետո հայկական կողմը ասել է հետեւյալը. մենք դեմ չենք այդ հանձնաժողովի ստեղծմանը, բայց դա կարող է տեղի ունենալ միայն ադրբեջանական զորամիավորումների Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս գալուց հետո։ Ինչից հետո տեղի ունեցել մասնակի արտահոսք, հետո տեղի ունեցել ամբողջական արտահոսք եւ ոչ միայն Անդրանիկ Քոչարյանը կամ ես ենք տեղյակ եղել, այլ նաեւ դուք եւ բոլորը։ Վարչապետի պաշտոնակատարն ասում է, որ ինքը պատրաստ է ստորագրել փաստաթուղթը, որը 100%-ով բխում է Հայաստանի պետական շահերից։ Դրա մասին էր խոսքը։ Եթե մեր պայմանը կատարվի, այո։ Պարոն Ռուբինյան, մի ճշտող հարց էլ, եթե օրինակ Բայց պայմանականացված վերջին կամ հարցը վաղը ադրբեջանական զորքերը գնան իրենց դիրքեր, որտեղից որ փաստաթղթի ստորագրման հետ կապված process-ը շատ արագ է լինելու, այսինքն մի քանի օրվա ընթացքում եւ այլ ինչ որ պայմանավորվածություն։ Դա չկա, դա արդեն իրավիճակից է կախված, բայց ես սա էլ ասեմ ու գնամ։ Սա շատ կարևոր է տարբերակել դեմարկացիայի եւ դելիմիտացիայի ամրագրումը եւ դեմարկացիայի եւ դելիմիտացիայի հանձնաժողովի ստեղծումը։ Այսինքն, եթե դուք ստորագրում ես, ինչ որ փաստաթուղթ, որ ֆիքսում ենք, որ սա են մեր սահմանները, դուք էստեղ եք կամ դուք այստեղ, դա արդեն իրականացված բան է։ Բայց երբ որ դու հանձնաժողով ես ստեղծում, այդ հանձնաժողովի աշխատանքները կարող են տևել տարիներ։ Բայց դա Հիմա խոսքը երաշխիք պարոն Ռուբինյան, այս միջադեպերից խուսափելու համար, որովհետեւ պարոն Փաշինյանը ամբիոնից նաեւ այդ մասին խոսեց։ Ես կարծում եմ, որևէ 100%-անոց երաշխիք որևէ բանի չի կարող լինել ընդհանրապես աշխարհում, բայց դա կարող է, եթե դա տեղի ունենա, կարող է որոշակիորեն այո մեծացնել երաշխիքները, բայց կրկնում եմ, դա կարող է տեղի ունենալ միայն մեր պայմանների կատարման դեպքում։ Շնորհակալություն։